Եկեք փորձենք հաշվել այս քառանկյան մակերեսը։ Նորից ունենք մի վանդակավոր թուղթ, որի վրա նկարված է այս քառանկյունը։ Ինչպես կարող ենք հաշվել այս քառանկյան մակերեսը։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս դադարեցնել տեսանյութը և փորձել ինքնուրույն լուծել սա։ Ունենք այս քառանկյունը, որը պատկերված է վանդակավոր թղթի վրա, և տեսնում ենք, որ սա շատ անկանոն կերպով է նկարված։ Այսինքն, ահա, օրինակ, այս կողմը չի համապատասխանում այս թերթի, օրինակ, այս վանդակների կողմերի հետ։ Նշանակում է, մենք պետք է բաժանենք այս քառանկյունը այնպիսի պատկերների, որոնց մակերեսները այս վանդակների միջոցով կկարողանանք հեշտությամբ հաշվել։ Սկսենք, օրինակ, ահա, այս կետից։ Եկեք այս կետով, այս վանդակներով շարունակենք, ինչքան որ կարող ենք։ Ահա, այս կետից ավել այլևս չարժի շարունակել, քանի որ եթե մենք շարունակենք, ապա կհասնենք այս վանդակի ինչ-որ հատվածի, իսկ դա մեզ ընդհանրապես օգուտ տալ չի կարող։ Այդ դեպքում մենք միանգամից իջնենք ցած, ահա, և կունենանք ուղանկյուն եռանկյուն։ Ահա, սա կլինի 1, իսկ սա 1, 2, 3, 4, 5, սա էլ 5, ահա, տեսնենք, թե էլ ինչ պատկերներ կարող ենք ստանալ։ Եկեք այստեղ, ահա, այսպես բարձրանանք վեր, և նորից այս կետից վեր այլևս չարժի բարձրանալ, քանի որ նորից կունենանք կիսատ պատկեր, կիսատ կողմ, դրա համար տենքվեք միանգամից աջ, ահա, և նորից կունենանք ուղանկյուն, եռանկյուն, ահա, սա 1, 2, և այս կողմն էլ 1, 2, 3, 4, ասա էլ 4, կարող ենք շարունակել, ահա, սա, ահա, և նորից չարժի մինչև վերջ գնալ, քանի որ կունենանք կիսատ կողմ, ահա, այս հատվածը լիարժեք չէ, հետևաբար սա մեզ ոչնչով չի կարող օգնել։ Ուրեմն բարձրանանք վեր, ահա, ահա այս կողմը կլինի 2, և այս կողմն էլ 1, 2, 3, 4, 5, 6, ասա էլ 6, և մեր վերջին, կարելի ասել, պատկերը, չէ, նախավերջին, ահա, ուրեմն սա 1 է, իսկ սա 1, 2, 3, 4, 5, ասա էլ 5 է, և վերջապես ունենք, ահա այս պատկերը, ուղանկյունը, ահա սա 3 է, գնենք 3, և սա էլ, ահա այս կողմը 4 է։ Հաշվենք այս բոլոր պատկերների մակերեսները։ Սա, ունենք ուղանկյուն եռանկյուն, մի կողմը 5 է, մյուսը 1, այսինքն 1 անգամ 5 անգամ 1 երկրորդ, որը հավասար է 2.5-ի։ Հաշվենք այս դեղին եռանկյան մակերեսը։ Ունենք 2 անգամ 6, որը հավասար է 12-ի, անգամ 1 երկրորդ, այսինքն բաժանած 2-ի, որը հավասար է 6-ի։ Հաշվենք այս մանուշակագույն եռանկյունը, ունենք 2 անգամ 4, հավասար է 8-ի, բաժանած 2-ի, հավասար է 4։ Ահա սա, ունենք 5 անգամ 1, բաժանած 2-ի, նորից հավասար է 2.5-ի։ Եվ մնաց հաշվել այս ուղանկյան մակերեսը, մի կողմը 3 է, իսկ մյուս կողմը 4, ուրեմն 4 անգամ 3, հավասար է 12-ի, ահա։ Հիմա այս մեծ քառանկյան մակերեսը հաշվելու համար անհրաժեշտ է գումարել այս բոլոր պատկերների մակերեսները։ Ուրեմն սկսենք սրանից, ունենք 12, գումարած 4, գումարած 6, գումարած 2.5 և գումարած 2.5. 12 գումարած 4 գումարած 6 10, ահա սա հավասար է 10-ի, 12 գումարած 10 22, 2.5 գումարած 2.5 հավասար է 5-ի, 22 գումարած 5 հավասար է 27-ի, ուրեմն այս ամբողջ պատկերի մակերեսը հավասար է 27-ի, ահա։